Դեկտեմբերի 13-ին ամերիկյան բանակի ադմիրալ Մայք Մյուլենը հանդիպել է Իրաքի վարչապետ Նուրի Ալ-Մալիքին։ Մյուլենը շնորհավորել է Մալիքին նոր կառավարություն ձևավորելու կապակցությամբ, ինչպես նաև քննարկել է Իրաքից հաջորդ տարեվերջին ամերիկյան զորքերի դուրսբերումից հետո երկկողմ ռազմական համագործակցությանն առնչվող խնդիրներ։ Իդեպ Բաղդադից բացի ամերիկյան բանակի գլխավոր շտաբի պետն այցելելու է նաև Իրաքի տարբեր հատվածներում տեղակայված ամերիկյան զորամիավորումներին։ Պակիստանի հյուսիսարևմտյան հատվածում պայթեցված ռումբի արդյունքում դպրոցականներ տեղափոխող մի ավտոբուս է վնասվել։ Աֆղանստանի սահմանակից այս հատվածում իրականացված պայթյունը մեկ մարդու կյանք է խլել, վիրավորվել են 4 անձինք, նրանց թվում 2 երեխաներ։ Ոստիկանության տվյալների համաձայն պայթյունի թիրախն ամենայն հավանականությամբ բարեկային ոստիկանության դեմ է ուղված եղել, սակայն դրա զոհն են դարձել մի պատահական անցորդ և դպրոցական ավտոբուսը։ Մահմեդական ծայրահեղական Աբու Բաքր Բաշիրը պաշտոնապես հանձնվել է Ինդոնեզիայի դատախազությանը։ Բաշիրը, որ ձերբակալվել էր այս տարվա օգոստոս ամսին, մեղադրվում է ահաբեկիչների ճամբարի կառուցման աջակցելու մեջ։ Ոստիկանության փոխանցմամբ, որպես ապացույց են հանդիսացել նրա մոտ հայտնաբերված զինամթերքն ու բանկային հաշիվները։ Ոստիկանությունից դատախազություն տեղափոխվելու ընթացքում Բաշիրը հայտարարել է, որ իրեն մեղադրում են շինծ ու հիմքերով և որ այս կերպ ահաբեկվում են իրական մահմեդական արժեքները։ Իդեպ Աբու Բաքր Բաշիրն արդեն իսկ մեկ անգամ դատապարտվել է 2002 թվականին Բալիում 202 մարդու կյանք խլած ահաբեկչական հարձակում իրականացնելու մեղադրանքով։ Կոսովոյի գործող վարչապետ Հաշիմ Թաչիի կուսակցությունն ըստ նախնական տվյալների հաղթող է ճանաչվել այդ երկրում անկախությունից հետո առաջին անգամ անցկացվող խորհրդարանական ընտրություններում։ Թաչիի ժողովրդավարական կուսակցությունը ստացել է ընդհանուր քվեների 31%-ը։ Վարչապետի նախին կոալիցիոն գործընկեր Կոսովոյի դեմոկրատների լիգա կուսակցությունը ձայների երկրորդ առավելագույն քանակն է ստացել։